Նոր սրանից հետո, երբ որ արդեն Ավետիք Բուդարյանը այստեղ կտեսնի, որ իր եղբայրը ընկավ վիրավորված եւ երկու կրակոց ստացավ, ինքը որոնոր երբեք մինչեւ այս պահը ոչ մի ագրեսիվ գործողություններ չի կատարել Խաչատրյանների նկատմամբ. Նոր դրանից հետո դուք արդեն կտեսնեք կադրի մեջ Ավետիք Բուդարյանի, արդեն ինքը վիրավորված վիճակում այստեղից կգա, տեսելի հետ էս տվել արդեն. Տեսեք առաջի կրակոցը այստեղ, երեք եղբայրն էստեղ եւ երկու հատ դրանից հետո Տիգրան Խաչատրյանի կրակոցը այնտեղ, այո, իրանք կադրի մեջ չեն, այնտեղ են երեք եղբայրները եւ հիմա նոր Ավետիք Բուդարյանը երկրից դուրս է գալիս վիրավորված եւ արդեն իրազերկում է կամ արդեն ինքնին է վերցնում իրազերկը, ու այստեղ արդեն սկսում է հրաձգություն Ավետիքի. Ավետիքը երկու կրակոց է ներսագրվում, որ Ավետիքն է կատարել, մնացած 8-ը այն կողմը Ավետիքի վրա։ Այսինքն իմ ասելու գլխավոր կետերից մեկը նաև, որ Ավետիք Բուդաղյանի վրա մահացել է Ավետիք Բուդաղյանը, Ավետիք Բուդաղյանի վրա կրակոցների ժամանակ, մինչև այդ առաջին երկու կրակոցը Ավետիք Բուդաղյանի վրա կատարել է, նա որևէ վտանգ չի ներկայացրել Սուրբ Խաչատրյանի եւ նրա կողմնակիցների համար, այլ հակառակը, ինքը իր եղբորը հեռացրել է դեպքի վայրից, տեսնելով, որ եղբայրը վեճի մեջ է մտել Սուրբ Խաչատրյանի կողմերը։ Մոնտաժված տարբերակում մեջ։ Մի հատ հետնանք արտակի պահը, հա, այն արտակի պահը, որտեղ որ արտակը մեքենայից դուրս է գալիս։ Մոնտաժված տարբերակի մեջ ձայնի չկա, ինչպես որ հիշում եք։ Սլատներ կա։ Ձայնի փոխարեն սլատներ կա։ Հիմա որտեղ է մոնտաժվել։ Մենք հիմա առաջ ենք, նորից հետ ենք գալիս, տեսեք, երբ որ արտակը նոր է գալ, ավտոմեքենայից դուրս է գալիս արտակը, հա։ Հա։ Ավտոմեքենայից դուրս է գալիս եւ այստեղ, ուրեմն այստեղ արդեն, երբ որ արտակին առաջ անգամ կադրի մեջ մենք տեսնում ենք, մոնտաժված տարբերակի վրա ցենտ սլակներ են արված, հնչում է կրակոց։ Հիմա եթե ձայնի հետ համադրում եք, տեսնում եք, այստեղ կրակոց Բուդաղյանի կողմից չի հնչում։ Եվ մոնտաժված տարբերակի մեջ, սպասեր, մոնտաժված տարբերակի մեջ այն պահը, երբ որ Տիգրան Խաչատրյան արդեն այս մեքենայի հետևը դիրքավորում եւ կրակում է, մոնտաժված տարբերակի մեջ շատ հետաքրքիր ձևով էս կադրերը լվոզված, որ ասենք ես ինքս քանի անգամ այդ կադրերը փորձում եմ նայել, համադրում եմ սրա հետ, ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ, որ պահին ըստ մոնտաժված տարբերակի, որ պահին Տիգրան Խաչատրյանը կրակեց, այլ ինչ էստեղ սա շատ պարզ երևալու է, Տիգրան Խաչատրյանի երեք կրակոցները երևալու, ոնց էին դիրքավորվում այս սպիտակ ժիգուլի ավտոմեքենայի հետևում, եւ